հարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի խարպերտնանքին մեջ հայտնաբերած է Նստոր Քեթնյա Թամփարան։ Ճանաչենք Արցախը։ Ուկրաինական ճգնաժամի ֆոնին Թուրքիան գցկտի մեջ տարածաշրջանին մեջ նոր իրավիճակը ստեղծել Ռուբեն Սաֆրաստյան։ 34 տարի առաջ, փետրվարի 27-ին 29-ը, Սումգայիթի մեջ տեղի ունեցած է հայ բնակչության կոտորածներ և զանգվածային դեղահանություն։ Ռուս խաղաղապահները գաբի մեջ են խրամորցիներու հետ։ Քարնանավետափար արաքինները եկած են Իգտիր։ Հայկական մշակույթը Արարատյան թագավորության շրջանին։ Արևմտյան Հայաստանի խարպերթի աղնքավարի հովիտներեն մեկի մեջ 1800 դարվա հնության հռոմեական ժամանակաշրջանին պատկանող ավերակներ հայտնաբերված են։ Մեղումներու ղեկավար պրոֆեսոր դոկտոր Իսմայիլ Այթաչը պատմած է, որ 4 կիլոմետր երկարությամբ հովիտի մեջ հայտնաբերված են տարբեր կառույցներ, որոնց մեջ են նաև կատակոմ կոչված կամարակապ կառույցները։ Գտնված են նաև վաղ քրիստոնեական շրջանի կառույցներ, որտեղ քրիստոնյաները քաղնի երկրպագություն կատարած են, ինչպես նաև ժայռերու հատակին փորված հացահատիկի պահեստներ։ Ըստ պրոֆեսորի, տարածաշրջանը այդ հատվածով, որ գոհոսի նաև Եփրատքեդը, պալեոլիթյան ժամանակաշրջանեն հյուրընկալած է բազմաթիվ համայնքներու, այստեղ հայտնաբերված են բնակավայրերու հետքեր, որոնք թվագրված են մեր թվարկութենեն առաջ 6000 թվականին։ Հարթաշենը գյուղի Արցախի Հանրապետության Հաթրութի շրջանի մեջ, որը ներկապահին ժամանակավորապես կգտնվի Ադրբեջանի զինված ուժերու վերահսկողության ներքո։ Գյուղը տեղափաշխված է Հանրապետության հարավ-արևելյան հատվածին մայրաքաղաք Ստեփանակերտեն 71 կիլոմետր հեռավորության վրա։ Համայնքը հարթավայրային է, ունի 357 հեկտար տարածք, որմէ 304 հեկտար տարածքը գյուղատնտեսական նշանակության, 3.2 հեկտար տարածքը անդարային հողեր են։ Համայնքի պատմամշակութային միակ հուշարձանը 17-րդ դարեն քոյություն ունեցող քերեզմանոցն է։ Վերջին տվյալներու համաձայն նախքան պատերազմը համայնքի բնակչության թվականակը կազմած է 91, գյուղի մեջ եղած է 31 տնտեսություն։ Բնակչությունը հիմնականը կսպաղվի գյուղատնտեսությամբ, անասնապահությամբ և հողագործությամբ։ Համայնքին մեջ կգործե գյուղապետարան, բժշկական կետրոն, իսկ աշակերտները կհաջախեն Ուխտացորի միջնակարգ դպրոցը։ Թուրքակետ Ռուբեն Սաֆրաստյանը անդրադարձած է ուկրաինական ճգնաժամի ֆոնին հարավային Կովկասի մեջ հաստեցության մղվող ռուս-թուրքական թիմակայությանը։ Թուրքակետի խոսքով Թուրքիան գցկտե օգտագործել ուկրաինական ճգնաժամը իր շահերով պայմանավորված արդեն մեր տարածաշրջանին մեջ։ Սաֆրաստյանի համոզմամբ Թուրքիան, գոշտացնելով իր դիրքորոշումը Ռուսաստանի նկատմամբ, կփորձե մեր տարածաշրջանին մեջ որոշակի նոր իրավիճակը ստեղծել և խոչընդոտել Ռուսաստանի հակաթարցող գործողություններուն։ Այդ գործին Թուրքիան Ադրբեջանին կօգտագործե որպես գործիք, այսինքն անմիջական ճնշում կգործադրի Ադրբեջանի վրա, որպեսի անցնի սատրանքներու, ինչպես Հայաստանի, նույնպես Արցախի մեջ ռուս խաղաղապահներու նկատմամբ։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը գիհիշեցնե, որ Թուրքիան գցկտի վերանայիլ առաջին համաշխարհային պատերազմի հետևանքով ձեռք բերված պայմանագրերը, մասնավորապես Թուրքիո կողմէ վերածված Սևրի թաշնակիրը։ 1988 թվականի փետրվարի 27-ին 29-ը խորհրդային Ադրբեջանի մեջ միջազգային օրենքով Սումգայիթ կոչված քաղաքին մեջ դեղի ունեցան հայ բնակչության կոտորածներ և զանգվածային դեղահանություններ։ Այդ առնչությամբ Արցախ պրեսի հետ զրույցի ժամանակ Գաջար գիտական կենտրոն ՀԿ նախագահ դոցենտ Մհեր Հարությունյանը մասնավորապես նշած է. Ականատեսներու վկայություններու և թեպքերու վերլուծությունը կհանգեցնե այն միտքին, որ Սումգայիթյան ցեղասպանությունը կազմակերպած են ադրբեջանական ԽՍՀ իշխանությունները, որոնց նպատակն էր ահապեկել հայության, հարգատրելով յետկանքնիլ Արցախի ազգային ազատագրական պայքարեն։ Որոշ վերլուծապաններու կարծիքով հայերու թեմիրակորձված ցեղասպանությունը նախատեսված էր ասկերանի մեջ, սակայն այստեղ փետրվարի 22-ին թիմադրության հանդիպելով ամփոխը նահանջեց։ Ադրբեջանի իշխանությունները ընտրեցին Սումգայիթը, ինչպես հայտնի է, Սումգայիթը գառուցված է եւ Ադրբեջանի երրորդ քաղաքը դարձած է հայերու քորձուն մասնակցությամբ։ Սումգայիթի ցեղասպանությունը ուղղված եղած է Արցախի ու Արցախահայերու թեմ, եւ սխալված շենքը լար, որ փետրվարի 22-ի հարձակման հետ փետրվարի 27-ին 29-ը ոչրակորձությունները համարենք Արցախի թեմ ադրբեջանի ագրեսիայի սկիզբ։ Չարտերեն մազապուրծ եղած շուրջ 18,000 հայ փախստական աբաստան կդած են հայկական ԽՍՀ-ի և Լեռնային Ղարաբաղի ինքնավար մասի մեջ, ինչպես նաև ԽՍՀՄ այլ հանրապետություններու մեջ։ Արցախի խրամորդ գյուղին մեջ իրավիճակը հանգիստ է, բնակավայրը կշարունակի ապրիլ իրարօրյա հոգս ու քորձով։
Հիշեցնենք, որ փետրվարի 16-ին սկսած ադրբեջանական գոմը շփման քիզի խրամորդ ակնա հատվածին մի քանի անգամ խախտած է հրաթաթարի պահպանելու ռեժիմը, գրակելով թաշտավայրերուն մեջ աշխատողների ուղղությամբ։ Այնուհետև հաջորդ օրը քյուղացիներուն փանավորը զգուշացուցած են լքել տարածքը։ Անհաջող այս փորձերուն հաջորդած է բարձրախոսով գոչերը։ Ներքին գործերու նախարարության ոստիկանության ասկերանի շրջանային բաժինի ծառայողները միշտ կապի մեջ են խրամորցիներու հետ և գվերահսկեն օպերատիվ իրավիճակը։ Արևմտյան Հայաստանի արևելյան շրջանին գտնվող Իգտիրի մեջ, որտեղ ցմերը խստաշունչ է, չերմաստիճանը բարձրացած է մինչև 20 աստիճան։ Իգտիրը գտնվելով թրջուններու միգրացիայի ճանապարհին և հյուրընկալելով բազմաթիվ թրջուններու դեսակներ, արդեն ընդունած է այս տարվա առաջին առաքիլներուն, որոնք եկած են եղանակի դակացմանը զուգընթաց, անոնք արդեն սկսած են հյուսել իրենց փույները։ Հայկական մշակույթը ձևավորված է թերևս ցեղային միություններու և պետական կազմավորումներու ժամանակաշրջանին։ Արևմտյան Հայաստանի տարածքին հայտնաբերված են բազմաթիվ հնագույն բնակավայրեր, որտեղ գտնված զենքերը, գործիքները, գենցաղային իրերը, զարդերը գվգայեն հին ու բարձր մշակութային զարգացման մասին։ Հին հայկական մշակույթի ձևավորման և զարգացման մեջ իր թերն ունեցած է վանի թագավորությունը։ Ուրարտական մշակույթի վառ օրինակներն են թագավորական բրոնզե քահի փեգորները, որոնց մեկ մասը գբահվի բրիտանական թանգարանին մեջ, մաս մնալ Էրմիտաժի մեջ։ Ուրար միջարդարապետական շինություններ ու բադերուն վրա պահպանված են լայն տարածում ունեցող վար երանքներ ու որմնանգարչության հետքերը։ Բեղումներ ու ժամանակ հայտնապերված են նաև մեծ քանակության ոսկյա և արձաթե պարցրորակ զարդեր։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայավանդական հարսանեկան ստեղծագործություն։ Իրիգուի մեր ազբարը բոլգար տոպլի, մոշտիրիկ տուկ նով մայբուի, հավիլիկ մինք բոլգար տոպլի, մոշտիրիկ տուկ նով մայբուի, հավիլիկ մինք բոլգար տոպլի, ուդիկ խմիկ քեֆանիկ հայգամուշին հարսանիկ, ուդիկ խմիկ քեֆանիկ հայգամուշին հարսանիկ։ Դեսահոլովակյան փողջական դարբերակը կներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։